Բարև ձեզ, ապգել եթե որտեր, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազին, այսօր խոսելու ենք մի թեմայի մասին, որի վերաբերյալ դեռևս քաղաքական դաշտում շշուկներ են շրջանառվում, բայց ակնհայտ է, որ ինչ-որ պրոցես կա, ակնհայտ է, որ քննարկումներ գնում են, չեմ կարծում, որ արդեն որոշում կա, բայց կարծում եմ, մեր կողմից այս թեման քննարկելու անհրաժեշտություն կա, խոսակցություններ են շրջանառվում, որ ընդդիմադիր ուժերը կամ այդ ուժերի մի մասը պատրաստվում են կրկին հանրավակ հրավիրել Նիկոլ Փաշինյանի դեմ, հրավիրել փողոցային պայքարի ժողովրդին եւ այդ կերպ ըստ էության կրկնել 1 տարի առաջ տեղ ունեցած դիմադրության շարժումը, ես չգիտեմ անունը ինչպեսին կլինի, կարող լինի դիմադրության շարժումը վերադառնում է կամ դիմադրության շարժում 2 հայտնի Terminator-ի նման, հա։ Ամեն դեպքում մենք որպես քաղաքացիներ պարտավոր ենք խոսել նաև ընդդիմության սխալների մասին, պարտավոր ենք գծել նաև սահմաններ, կարմիր գծեր ընդդիմության համար, միայն ընդդիմության համար գծված կարմիր գծերով սահմաններով մենք կարող ենք սահմանափակել եւ կարմիր գծեր գծել իշխանության համար, որովհետեւ իշխանության դեմ մեր պայքարի հիմնական գործիքը ընդդիմությունն է, քաղաքական դաշտում, քաղաքական պրոցեսների առումով ընդդիմությունը, որին մենք վստահում ենք, եւ այս առումով կարեւոր է այն սահմաններն ու կարմիր գծերը, որը հանրությունը կդնի ընդդիմության առաջ։ Ես չգիտեմ այդ հանրավակը տեղի կունենա թե ոչ, բայց կարծում այս թեման ամենաճիշտ ժամանակն է, որպեսզի քննարկվի։ Ուրեմն նախկին փորձը, եւ դիմադրության շարժման եւ հայրենիքի փրկության շարժման փորձը, 18-ի շարժման, մեզ հուշում են, որ ընդդիմությունը առնվազն ավելի հավանական է, որ կկրկնի նույն սցենարը։ Լավ կլինի, որ նույն սցենարը չկրկնվի, որտեւ երկու անգամ փորձել են իրենց, որ չի ստացվում, խոսքը բոլոր ընդդիմադիր ուժերի մասին է, երրորդ անգամ էլ վստահաբար չի սпасել, ուղղակի համը դուրս կգա, եւ երկու անգամ տեղ ունեցած նույն պրոցեսի սխալները ճիշտ կլիներ ժամանակին ընդդիմությանը ասել, հրապարակային քննարկել, որպեսզի այդ սխալները չկրկնվեն։ Ընդդիմությունը այս պահին օգտվում է այն հանգամանքից, որ իրենց դեմ կանգնած է այնպիսի իշխանություն, որին ընդդիմադիր հանրությունը թշնամաբար է վերաբերվում, եւ իրենք օգտվելով այդ առիթից շատ բան չեն էլ անում, որպեսզի պահեն իրենց դիրքերը։ Կարծեք թե քաղաքացիները այլ ընտրանք չունեն, բայց իրականում քաղաքացիներն այլ ընտրանք ունեն, եւ այդ այլ ընտրանքը քաղաքացիները կարող են ձևավորել։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Ես կարծում եմ, որ այս անգամ քաղաքացիները պետք է ստիպեն ընդդիմությանը ստանձնել քաղաքական պատասխանատվություն։ Տեսեք, ընդդիմադիր ուժերը հաճախ են, չէ, ասում ցավոք սրտի ոչ մի զինվորական, ոչ մի գեներալ պատասխանատվություն չվերցրեց իր վրա, պատերազմի այդ պարտությունը շատ ծանր չտարավ, գոնե ինքնասպան չեղավ, ասում են, չէ, այդպիսի բաներ։ Հիմա մենք որպես քաղաքացիներ, քաղաքական գործիչներին չենք առաջարկում ատրճանակը վերցնել, ինքնասպան լինել։ Մենք առաջարկում ենք քաղաքական ինքնասպանություն գործել, եթե հանրային արկա աջակցությունը իրենք օգտագործում են, բայց ոչինչ չեն անում։ Հիմա տեսեք, դիմադրության շարժման օրինակով եկեք վերենք, որ ամենաթարմն է մեր իշխողությունների մեջ։ Դիմադրության շարժումը սկսելուց առաջ քաղաքական առաջնորդները հայտարարեցին, որ մենք քաղաքացիներին հրավիրում ենք հանրավակի, Փաշինյանի հեռացման process-ը սկսում փողոցային, 44 օր քաղաքացիները տարբեր գործընթացների մասնակցեցին, բնությունների ճնշումների ենթարկվեցին քաղաքացիները։ Ես ամենայն անկեղությամբ եմ ասում, մեծ հարգանքով եմ վերաբերում այդ քաղաքացիներին, բոլոր են երիտասարդներին, ոչ երիտասարդներին, իմ ընկերներին, ծանոթներին ու անծանոթներին, ովքեր մասնակցել են այդ քաղաքական process-ին, փողոցային պայքարին, նվիրումով, հավատալով, որ այո, ընդդիմությունը կարող է հաջողությունը բերել, այո, ընդդիմությունը կարող է եւ ունի պլան, գործողությունների պլան, կամ այսպես ասած ճարապարային քարտեզ, որը ժողովրդի անհրաժեշտ մասնակցության պարագայում հաջողություն կապահովի։ Ժողովրդի անհրաժեշտ մասնակցությունը եղավ,
բայց եթե հումորային բանով մոտենանք, ընդդիմությունը կարծեք թե ճանապարհային քարտեզ ասվածը բարես ուղիղ իմաստով էր հասկացել, եւ ինքը ուներ միայն Երևանի ճանապարհների քարտեզը, որով պետք էր շրջել, հա, ամբողջ Երևանով։ Ես ընդդիմադիր առաջնորդների անկեղծության վրա էլ չեմ կասկածում, չեմ ասում իրենք ուզում էին Նիկոլ Փաշինյանին պահել, բայց իրենք առնվազն լուծում չունեին իրավիճակից դուրս գալու։ Իրենք առնվազն չունեցան այնքան քաղաքական կանք, որպիսի գնան նաև սուր գործողությունների, չունեցան այնքան քաղաքական կանք, որ իրենց վրա պատասխանատվություն վերցնեն եւ ունենան համոզվում, որ այո, իրենք գնում են գործողությունների, գուցե իրենցից մի քանիսը ձերբակալվեն, կալանավորվեն, գուցե ամիսներ, տարիներ անցկացնեն բանտում։ Այսինքն գինը, որը դրված էր հայերենիքի փրկությունը, հաստատ արժեր դրան։ Հաստատ արժեր դրան։ Ու մարդիկ, երբ որ մասնակցում են այդ պրոցեսներին, մարդիկ մասնակցում են այդ վստահությամբ, որ իրենք կարող կալանավորվեն, ձերբակալվեն։ Այսօր էլ շատ քաղաքացիներ անցնում են այդ ճանապարհով, հասկանում եք։ Այսօր էլ տասնյակ քաղաքացիներ անազատության մեջ են, որովհետև մասնակցել են դիմադրության շարժմանը։ Այո, անդիմադիր առաջնորդները անկեղծ են իրենց ցանկության մեջ հերացնելու Փաշինյանին, բայց իրենք առնվազն քաղաքական պատասխանատվություն չցուցաբերեցին, քաղաքական կանք չցուցաբերեցին։ Իսկ ինչու է հիմա պետք դրա մասին խոսել։ Հիմա պետք է ընդդիմությանը ասել, արգելի ընդդիմություն, եթե դուք մեզ հրավիրում եք հանրավակի, խնդրեմ ասեք, որն է ձեր ճանապարհային քարտեզը, ինչ հանրության ինչպիսի մասնակցություն է պետք դրա համար, եւ եթե հանրության ձեր ուզած, ձեր նշած մասնակցությունը լինում է, ապա այդ պարագայում խնդրեմ ասեք, թե դուք ինչ պատասխանատվություն եք ստանձնում։ Պատրաստ եք բանտ նստել, պատրաստ եք, չգիտեմ, ծեծ ուտել, պատրաստ եք իշխանություն ձեր նկատմամբ ուշ գիրառի, գուցե նաև սպանի մի քանիսին, ես չգիտեմ, ես Նիկոլ Փաշինյան իշխանությունից անբավարար սպասում եմ։ Եթե դուք առաջնորդ եք, դուք հենց այս մղումով պետք է մոտենաք, այս հարցերին պատասխանելով պետք է մոտենաք պայքարին։ Եվ որ ամենակարևորն է, եթե հանրային անհրաժեշտ մասնակցությունը լինում է, ու իշխանությունը ձեզ չի կալանավորում, բռնություն չի ենթարկում, այնպիսի գործողություններ չի անում, որը ֆորս մաժորային իրավիճակ է ստեղծում, այսինքն ձեր կամքից անկախ դուք չեք կարողանում ձեր խոստումը կատարել, եթե այդպիսի իրավիճակներ չեն լինում, ապա ինչպիսին է լինում ձեր պատասխանատվությունը։ Եթե չեք հեռացնում Փաշինյանին, ապա դուք հեռանում եք քաղաքականությունից, դաշտը թողում եք այլ մարդկանց, դաշտը թողում եք այլ քաղաքական առաջնորդներ, որպեսզի ձևավորվեն այլ առաջնորդներ։ Այսա շատ կարևոր է, որովհետև հակառակ պարագայում իրավիճակը նման է Coca-Cola-ի կրկին փորձից այդ խաղարկությանը մասնակցելու։ Հիշում եք, ժամանակին մի այսպիսի անեկդոտ կար, մեկը Coca-Cola է գնում, որը շաումով խաղարկություն է ունենում, խցանը բացում է, տակը գրված է կրկին փորձի։ Այդ մարդը հասկանում է այն, որ պետք է էլի խցանը փակի բացի։ Չի հասկանում, որ ուրիշ Coca-Cola պետք է առնի, ուրիշ շիշ պետք է վերցնի, որը կարող է շաումով լինի։ Այլ նույն խցանը փակում եւ բացում է։ Հիմա եթե երրորդ անգամ մենք մտնում ենք նույն process-ի մեջ, առանց ընդդիմության առաջնորդների պատասխանատվության սահմանման, ապա դա նման է հենց այդ մարդու գործողություններին, որը Coca-Cola-ի շիշը փակում եւ բացում էր։ Չի կարող լինել process, որի համար չկան պատասխանատուներ։ Նիկոլ Փաշինյանը խաղասեղանին դրել է ամեն ինչ՝ իր կյանքը, անվտանգությունը, ընտանիքի անվտանգությունը, իշխանությունը, որն ինքը այս պահին ունի։ Ընդդիմությունը ոչինչ չի դնում, կարծեք թե, առաջնորդների մակարդակով։ Քաղաքացիներ իհարկե ամեն բան անում են, այսօր էլ տասնյակ քաղաքացիներ ասացի շարունակում են անազատության մեջ մնալ, տասնյակ դիր վրա քրեական գործեր կան։ Առաջնորդները պատասխանատվությամբ չեն մոտ, չեն ասում, օրինակ ներողություն, չեն ասում, եթե ժողովրդի անհրաժեշտ մասնակցությունը լինում է, ու իրենք չեն կարողանում հեռացնել Փաշինյանին, ապա իրենք ինչ են անում, իրենց հետ ինչ է տեղի ունենում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նման իրավիճակ եղել է նաև 2018 թվականին, Փաշինյանը, որպեսզի ժողովրդը իրեն հավատա եւ մասնակցի process-ին, ապրիլի 10-ին 2018-ի հայտարարում է. Եթե ժողովրդը 100,000-ով դուրս գա փողոց եւ հաղթանակ չապահովեմ, ես
ես կհեռանամ քաղաքականությունից։ Այսինքն ինքը քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանը առաջ ուլտիմատում է դնում։ Եվ քաղաքացիները, որոնք գնում են մասնակցելու այդ process-ին, ունեն վստահություն, որ այս մարդը իրենից կախված ամեն բան կանի, որովհետև ինքն իր առաջ պայման է դրել։ Եթե հաղթանակ չապահովի քաղաքացիների մասնակցության դեպքում, ինքը հեռանում է քաղաքականությունից։ Հիմա դիմադրության շարժումը տեղի ունեցավ։ Տապալում եղավ ակնհայտորեն։ Ով պատասխանատվություն կրեց, ով քաղաքական խիզախություն ունեցավ, ասել ժողովուրդ, մենք տապալվել ենք, ահա մեր պատասխանատվությունը։ Չգիտեմ, մենք դուրս ենք գալիս քաղաքականից։ Միակ կիսաքայլը արել է Արթուր Վանեցյան։ Դու գիտեք, ես քննադատաբար եմ այդ գործին վերաբերվում Արթուր Վանեցյան եւ շարունակելու եմ քննադատել իր քայլերը, եթե դրա կարիքը լինի, տեղը լինի։ Բայց Արթուր Վանեցյան միակն էր, որը գոնե կիսաքայլ արեց, վայր դրեց իր մանդատը, ասել ժողովուրդ ջան, process-ը չի ստացվել, հիմա ես մանդատս վայր եմ դնում, ես ազգային ժողովում անելիք չունեմ։ Մնացած ոչ մի ընդդիմադիր գործիչ պատասխանատվություն չվերցրեց իր վրա։ Մանդատները վայր չդրեցին, ավելի վերադարձան խորհրդարան, ինչը խոստացել էին չանել։ Հիմա եթե նոր process-ը սկսում, քաղաքացին պետքա ստիպի ընդդիմության առաջնորդին ասել, «Խնդրեմ, ասեք ձեր պատասխանատվությունը, ո՞րն է ձեր պատասխանատվությունը»։ Մենք գալիս ենք, լավ, մենք գալիս ենք, մասնակցում ենք բիզնեսի, մասը կալանավորվում է, մի մասը ծեծվում է, մի մասը աշխատանքից է հեռացվում, մի մասը եկամուտներն է կորցնում, մի մասը շատ-շատ պրոբլեմներ է ունենում։ Մենք մեր փայը անում ենք։ Դուք ձեր փայը ո՞րն է, եթե չեք անում, ձեր հետ ի՞նչ է լինում։ Քաղաքական ինքնասպանություն գործում է, ինչը խորհուրդ եք տալի գեներալներին։ Պատերազմը տանուլ տված, ինչը խորհուրդ եք տալի Նիկոլ Փաշինյանին, պատերազմը դավաճանաբար տանուլ տված։ Եթե չեք վերցնում պատասխանատվություն, ապա քաղաքացիները պետքա չմասնակցեն դրան, այդ նման process-ի, որի առաջնորդները պատասխանատվություն չեն ստանձնում։ Հիմա տեսեք, դիմադրության շարժումը նորից օրինակ վերեմ, որին նաև ես եմ մասնակից եղել։ Օրը չեմ հիշում երբ, բայց Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում էր, այդ օրը հավաքվել էր մի քանի տասնյակ հազար քաղաքացի, ընդդիմությունը ասում էր 40-50,000 քաղաքացի եկել, որի սահմանում իրենք դրել էին, ասեն այդքան քաղաքացի գա, մենք խնդիրը գրում ենք լուծելու։ Ուրեմն ընդդիմությունը շարժվում է Բաղրամյանով դեպի Բաղրամյան, Դեմիրճյան, Խաչմերուկ, իբրև թե վճռական գործողություն անելու։ Նիկոլ Փաշինյանն էլ այդ պահին ազգային ժողովում էր, վախվորած, վախեցած, ազգային ժողովը ամբողջը շրջապատված էին թիկնապաներով, ոստիկաններով, զինված ուժերով, չգիտեմ, ձայնային նռնակներով, լուսաձայնային նռնակներով, այսինքն պարսպապատել էր ինքն իրեն ամեն տեսակի պարիսպներով։ Եվ գիտեմ, որ ընդդիմությունը որոշում ուներ, որ պետքա գնան շրջապակեին ամբողջ ազգային ժողովը, գուցե նաև ներս մտնեին։ Ընդդիմադիր առաջնորդները ժողովրդին կանգնեցնում են այդ Խաչմերուկում, մի փոքր ոստիկանական պատի առաջ, եւ պատի իբրև թե ճեղքում են, ոստիկաններն իրականում իրենք են բացում այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը հեռանում է ազգային ժողովից, եւ բարձր որ բախում չի լինելու։ Իսկ ընդդիմությանը պետք էր իրավիճակը սրել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նույն Նիկոլ Փաշինյանը հաջողության հասավ այն դեպքում, մարդկանց մասնակցության առումով, հետագայում արդեն հիմնական process-ի առումով, երբ գնաց 20-30%-ով գրավեց ռադիոտուն շենքը, իրավիճակը շատ ծիծաղել էր, Փաշինյանն ասում էր, որ գնում է ռադիոտունը գրավի, որ իրեն եթեր տան, իրականում այդ իր գործողությունը լուսաբանում են ուղի եթերում լրատվամիջոցներ, որոնք հանրային ռադիոյից տասնյակ անգամ ավելի շատ հեռուստադիտողներ ունեն։ Այսինքն Փաշինյանը այդ հանրային ռադիոյի եթերի կարիքը չուներ, հանրային ռադիոն լուսաբանում էր հանրավակները։ Բայց Փաշինյանը ուզում էր ցույց տալ իր հետևից եկողներին եւ մարդկանց, որոնք պատրաստվում են գալ կամ կուզեին գալ, որ ինքը վճռական է տրամադրված, որ ինքը կարող է պատրաստ է պետական շենքեր գրավել։ Եվ դրանից հետո մեծացավ մասնակիցների թիվը միանգամից։ Մարդիկ տեսան վճռականություն։ Այս ընդդիմությունը ոչ մի անգամ ցույց չտվեց վճռականություն։ Ես էլ եմ ասում, առաջնորդների մասին է խոսքը, քաղաքացիներին որևէ այսպես պրետենզիա չկա, կոպիտ ասած, որովհետև քաղաքացիները արել են իրենցից սպասվելիք ամեն ինչ, հնարավոր ամեն բան, ինչ կարող են անել։ Հիմա եթե սկսում են նոր process, քաղաքացիները պետք է սպանջը դնեն։ Իսկ դուք պատրաստ եք
ինքնասպանություն գործել, եթե չհերացնեք Փաշինյանին։ Հարց ընդդիմադիր առաջնորդներին։ Սա շատ կարևոր հարց է։ Պատրաստ եք հեռանալ քաղաքական, եթե պատրաստ չեք, եթե զոհասեղանին ոչինչ չեք դնելու։ Այդ դեպքում ձեր մասնակցության իմաստը ո՞րն է, Coca-Cola-ի կրկին փորձը, որ ձեզ կրկին փորձենք, կարծում եմ անիմաստ է կրկին փորձը։ Խելամիտ մարդը Coca-Cola-ի շիշը բացելիս երբ տեսնում է խցանի տակ գրած կրկին փորձը, նույն խցանը չի փորձում, նույն շիշը չի փորձում, ուրիշ շիշ է վերցնում այդ նպատակով օգտագործելու։ Եվ շատ կարևոր սիրելներ, որ դուք գրեք նաև այստեղ ձեր կարծիքները, վստահ եմ ընդդիմության ինչ-որ ներկայացուցիչներ կնայեն, գուցե նաև առաջնորդներից ինչ-որ մարդիկ կնայեն, կտեսնեն նաև ձեր կարծիքները, կարծում հետևություններ կանեն, եւ շատ կարևոր է, որ ամեն մեկը գնահատի իր մասնակցությունը, պահի իր արժանապատվությունը նաև հանրավակների մասնակցելիս։ Չմասնակցի հանրավակների, որի առաջնորդները պատասխանատվություն չեն պատրաստում ստանձնել։ Ես չեմ ասում, տարբեր հանրավակներ կան, որին կարելի է մասնակցել, այսինքն ամեն հանրավակ չի, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի համար է հավաքվում։ Տարբեր նպատակներով հանրավակներ կան, որոնց իհարկե պետք է մասնակցել, պետք է process գեներացնել, որ հետո հիմնական process-ը լինի։ Բայց եթե մարդիկ ձեզ կանչում են հիմնական process-ի, ապա պետք է նշեն պատասխանատուներին։ Չնայած այն ոչ հիմնական հանրավակներն էլ պետք է պատասխանատուներ ունենան, որպեսզի ջուր ծեծոցի չլինի process-ը։ Գրեք ձեր կարծիքները, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ իհարկե կիսվեք այս տեսանյութով, որպեսզի հասնի ընդդիմադիր առաջնորդներին։ Լավ մնացեք, կհանդիպենք։